ձյունը դեռ մարզկենտրոն չի հասել, Վանաձորի քաղաքապետարանում չեն մոռացել անցած ձմռանը սառած վտանգավոր մայթերն ու բնակիչների կոտրվածքները, ով գիտի գուցե այս տարի ևս տեղումները նախորդի պես առատ լինեն։ Այդ հիմնարկությանը ֆինանսավորեք իրենց կատարողականների հիման վրա, ձեռք բերեք աղ անհրաժեշտ քանակությամբ։ 20 տոննա աղ Լոռու մարզկենտրոնում ճանապարհներն անցանելի պահելու համար հանրապետության հյուսիսային հատվածում դեռ ձյուն չկա, լինելու դեպքում խնդիրներ չեն առաջանա, վստահեցնում են պատկան մարմինները։ Տեխնիկական միջոցները բոլոր կարգի բերեք, որ ամեն րոպե հնարավոր է ձյուն լինի կամ մերկասառույց, որ քաղաքում որևէ միջադեպ չգրանցվի։ Ձյան առատ տեղումները խնդիրներ են առաջացնում հատկապես գյուղական համայնքների ճանապարհներին։ Այս դեպքում տուժում են մարզկենտրոնում կամ մայրաքաղաքում կրթություն ստացող ուսանողները, ովքեր ճանապարհների փակ լինելու պատճառով չեն կարողանում գյուղերից դուրս գալ։ Լոռու մարզպետն արդեն խիստ հանձնարարականներ է տվել, համայնքներում ևս պատրաստվում են ձմռանը։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։